ՀՀ-ԵՄ վիզաների ազատականացման հարցը եւ ձեր կողմից բարձրացված հարցը տարբեր կառույցների տիրույթում գտնվող հարցեր են։ Այսինքն Հայաստանի Հանրապետության պետական մարմինները, որ կառույցի մասին էլ որ խոսենք, որևէ ներազդեցություն, ներգործություն չի կարող ունենալ Եվրոպական Միության տարբեր երկրների դեսպանությունների կամ վիզաների կենտրոնների կամ հյուպատոսարանների վրա։ Բայց քանի որ մեր քաղաքացիներից իրավաչափորեն ձեր կողմից ներկայացված ահազանգերը ստացել ենք, մենք ամեն քննարկմանը այդ ահազանգերը փոխանցում ենք մեր գործընկերներին, որպեսզի հետամուտ լինեն այդ դրվագներին։ Ունեցել ենք ընդհուպ մինչև ահազանգեր, որ կան որոշակի ընկերություններ, որոնք ավտոմատ հերթերի գնման տրամաբանության մեջ են աշխատում, հետո այդ հերթերի վաճառքի, չակերտավոր, հա, վերավաճառք եւ այլն եւ այլն։ Այս բոլոր տեղեկատվությունները մենք փոխանցում ենք մեր գործընկերներին, որպեսզի կարողանան իրենք ավելի կառավարելի դարձնեն իրենց պրոցեսները։ Զուգահեռաբար, եթե նաև օբյեկտիվ հերթերի մասին ենք խոսում, գործընկերները գիտեն, որ հաշվի առնելով նաև քաղաքացիական ավիացիայի ոլորտում տեղի ունեցած փոփոխությունները, մեր քաղաքացիներն ավելի մոբիլ են այս պայծրությամբ գործում եւ տարբեր եվրոպական երկրներ տեղաշարժեր են իրականացնում եւ մենք խնդրանք հայտ ենք ուղարկել գործընկերներին, որ հնարավորության դեպքում այստեղ գտնվող կենտրոններում հաստիքային միավորների թիվը հնարավորինս ընդլայնվի, որպեսզի կարողանան սպասարկման ծավալներն ավելի ընդլայնել։ Ունեցել ենք դրական արձագանք, բայց ինքներդ եք հասկանում, որ պրոցես կա, որը որ պետության գործընկերները այստեղ առանձին դեսպանությունների մասով իրականացնեն։